կարևոր չէ։ Դա ասի կարևոր չէ։ Ինչի համար են եկել, պարոն Դանելյան, ոստիկանները։ Ուրիշ բան է։ Այկոս է օգտագործել։ Բնակավարն է։ Ո՞ր հատվածում եք օգտագործել, որտեղից։ Բա ինչ բան եք դուք անում հիմա։ 50,000։ Դուք միայն պարոն Դանելյանի ծխելն եք նկատել, ուրիշ պատգամավորներին չեք նկատել։ Եթե որևէ տեսաձայնագրություն ունեք, կարող եք ներկայացնել։ Խի ձեզ ներկայացնել են։ Հա, ձեզ ո՞վ է ներկայացնել։ Ձեզ չեն ներկայացնել։ Հարգելի, խնդիրը դրանում է, ցավը տանեմ։ Դուք կարաք ազգային ժողովին, ազգային, ես չեմ ուզում որևիցե մեկին մի բան ասել։ Ազգային ժողովում այս լրագրողները որ կան, լրագրողները որ ստեղ, քանի անգամ են նկարահանում ազգային ժողովում այքուս են օգտագործում։ Էս ինչ ասելու բան է։ Այդ մենակ ինձ եք էլի ֆիքսել եք։ Խնդիրը ես բան չի, հարցը էս չի, ազգային ժողովի պատմության մեջ սա առաջի դեպքն է։ Բայց դուք ինչ եք օրենք խախտել, պարոն Ես օրենք չի, սենյակը բան եմ, սիգարետ էլ չեմ օգտագործել։ Դա սիգարետ չի։ Դա սիգարետ չի։ Ո՞ր հատվածում եք օգտագործել։ Սենյակը մթնշման ժամանակ օգտագործել եմ։ Ձեր Ասեմ, աշխատասենյակում։ այ ես չեմ ժխտում։ Ձեր աշխատասենյակում։ Աշխատասենյակ է, ես աշխատասենյակում, իմ աշխատասենյակում, չէ, ուրիշ աշխատասենյակում է։ Բայց սա, էլ եմ ասում, սիգարետ էլ չի եղել ինքը։ Բանը, ես ոչ թե արդարանալու համար եմ ասում, խնդիր չկա, բայց ասում եմ, այս առաջի դեպքն է, այս ազգային ժողովի պատմության, եթե այս բան եղել է, ասեք, որ եղել է, այսինքն։ Ալիքյան, լավ է, էլի կգրվի պատմության մեջ, որ առաջի դեպքը քո հետ ա եղել։ Կարող ա ծխելը թարգեք, պարոն Դանիելյան, այս միջադեպից հետո։ Մեր երկրի այս իրավիճակին, ընդհակառակ, որ սենց շարունակվի, կարող ավելի շատ ասնեմ ծխել։ Կբողոքարկեք, թե կվճարեք, պարոն Դանիելյան։ Ընդմիջմանը միայն Գարիկ Դանիելյանն էր ծխում։ Դե ընդդիմադիր Ընդմիջմանը միայն Գարիկ Դանիելյանն էր ծխում։ Այո, տեսաձայնագրության մեջ Գառնիկ Դանիելյանն էր։ Կա տեսանյութը, Որևէ կարող եք մեկը նայել։ պատգամավորներից չի ծխել։ Ուրա, Տեսանյութը, ուզում եք ոստիկանության լրատվական վարչություն։ Իսկն ահազանգ եք դուք ստացել։ Ոչ։ Ոստիկանությունը նշված տեսաձայնագրությունը։ Այսինքն ոստիկանությունը կարող է Ոստիկանությունը արձանագրել է մարդու աշխատասենյակի Կայքով, կայքով գցված էր։ Բոլորը կար կայքով, այդ պատճառով։ Ո՞ր կայքով էր։ Դիմեք ոստիկանության լրատվական վարչություն, Մարդու աշխատասենյակ, ձեր աշխատասենյակ։ Ոչ, աշխատասենյակում չի եղել։ Քննարկման ժամանակ։ Քննարկման ժամանակ ո՞նց է Քննարկումների աշխատասենյակում։ Քննարկման ժամանակ չի եղել, մի մանիպուլյացիա չի կարելի։ Ընդմիջման ժամանակ Այո, ա եղել։ այսօր ժամը 13:02-ին։ Ընդմիջման ժամանակ ա եղել։ 13:02-ին։ Այո։ Էս ա, էս իշխանությունների, ժողովուրդ, իրական պատկերը էս ա։ Էս ա պատկերը։ Փոխանակ հարցերի չեն կարող պատասխանել, նման բան են, գործիքա կազմենք իրարում, ասում ա, բան ա, մենք ասում ա, որ տեսանյութով տեսնում ենք։ Ազգային ժողովի պատմության մեջ սենց բան չի եղել։ Ասում եմ ձեզ, էլի չի եղել նման բան։ Եթե չէ, չի եղել նման բան, ես ձեզ պատասխանատու ձևով ասում, եթե կա, ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Թե չէ, այս 30 տարիների ընթացքում բազմաթիվ կարող է ֆիքսած լինի, մարդը ինչ որ հատուկ տեղերում կարա, եւ էլ եմ ասում, ինքն է սիգարետ չի եղել դա։ Այո, գիտեմ, կայքոս է։ Հա, այսինքն դա բան չի էլի։ Այսինքն պատգամավորների աշխատասենյակը տեսանկարահանում են, որ տեսնենք ինչ է։ Ասում քննարկման սենյակում ա։ Քննարկման սենյակում լրատվականներով միացված է։ Լրատվականներ միացրած չի եղել, նախ, երկրորդ, ինչ կապ ունի սենյակը մա եղել։ Ինչ կապ ունի սենյակը։ Բայց եղել ա, որ հեչ ծխեիք էլի, պարոն Դանիելյան։ Ինչը։ Այդ նույն սենյակում։ Նախկինում էլ ծխել ա։ Ես սենյակում չեմ եղել, ես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի բանում չեմ։ Պարոն Գերմանուկյանը Գնացեք Արադ Միրզյանի մի երկու հարց տվեք, եկել եք ծխախոտի, կարևոր հարցեր կա, գնացեք տվեք։ Ասենք կարող է ձեզ պատերի ենք տալիս։ Ախր էսի շատ էժան քայլ է, էլի, խնդիրը նրա բան իմաստ չի, էժան, շատ էժան քայլ է, ես չեմ հասկանում էլի սրա։ Կարի որտեղ է։ Ո՞վ ահազանգել։ Ահազանգ։ Ասում են վիդեոյի կայքից ենք տեսել, տեսանյութից։ Ով պիտի ահազանգած լինի քո կարծիքով։ Մի երկու տարբերակ ասա, տարբերակ A։ Տարբերակ A։ Եկեք ես հերթով դες տանեմ ազգային ժողովի աշխատասենյակներ, տեսեք։ Ենթադրյալ տարբերակ A։ Ըստ օդում կախված տվյալների քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Բայց ինքը, եթե տենց ահազանգ է, ինքը հակաօրինական։ Տեսնեմ ինչ է։ Եթե տեսախցիկներով են բանանում, ապօրինի հետևում են, ապօրինի ո՞ց եք իմացել։ Տղեկ, հեսա էս վիճակը, որտեղ միշտ ծխում եք կծխեն, թող գան այնտեղ էլ կգան։ Ցույց տվեք, արձանագրեք։ Պարոն Դանելյանի։ Կեցցե Հայաստանի Հանրապետության արդարադատությունը։ Պարոն պարոն Դանելյանն արձանագրություն է, ինքը ասում է, որ իր ասելը քիչ է դե։ Այ, չէ, ես խի պիտի բան անեմ, ախպեր, չեմ հրաժարվում, ճիշտ ասում։ Չեմ հրաժարվում։ Բայց ինչ հրաժարվում եմ, որ Արմանն է Եղոյան ասել։ Հա? Չէ, Արմանը չէ, բանն է ասել։ Ով ասեց, որ չի կարելի։ Էս էլ արգրավման գործիքն է, սա ինչ է, կալանք է դրվում, ինչ է դրվում։ Այս օրը սարը, Գառեք հիշում ես։ Միայն մի րոպե, մի րոպե։ Էս է, ժողովուրդ Ես խնդրում եմ տալ պարոն Դանելյանի դե տեղի աղբյուր է, որ դեց որ ստացել եք այդ ամեն ինչ։ Ժուչոկ կանգը։ Աղբյուրը նշեք արձանագրության մեջ։ Հա, ես գնում եմ ելույթ ունենամ, պրծնեք։ Պարոն Դանելյան, մեկ րոպե։ Ելույթ, կարևոր պետական հարց։ Խնդրի կգամ։ Մտավախություն չունեք, որ պարոն Դանելյանը կդժգոհի, չի կարող։ Լավ, ողջ է, հեռախոսը մի կարում է։ Նիստերի նիստերի սրահում։ Հանձնաժողովի նիստերի սրահում։ Աշխատասենյակ է։ Աշխատասենյակ, մարդու կաբինետ, ուրիշ բան, աշխատասենյակ։ Չկա այդ վիդեոն մենք մի հատ բան։ Այդ որ դու մտել ես։ Դու որ մտար։ Սպաս նայ, Այս մի րոպե այդ ժամանակ ուղիղ եթեր չի եղել, այսինքն ինչ որ Ձեռքբերման աղբյուր է, ասեք, այստեղ է ձեռքբերման։ Ոչ, դուք, պարոն Բաղյան, պարտավոր եք նշել ինֆորմացիան արձանագրության մեջ վարչական իրավախախտումների մասին։ Երևի չգիտեք այդ օրենքը։ Չէ, ուրեմն չէ։ Ոչ, դուք քաղաքացու, թույլ տվեք խոսեմ։ Դուք քաղաքացու պարտավոր եք արձանագրությունը կազմելուց խախտման աղբյուրը նշելու մեջ է, եղբայր։ Խախտման աղբյուրը նշելու Եվ ձեռքբերման ապացույցի ձեռքբերման աղբյուրը պետք է նշել։ Սիգարետի տեսակն էլ պետք է նշեք, երևի չեք գիտեք օրենքը։ Նշել եմ։ Ինչ սիգարետ է։ Այքոսը։ Եվ պարտադիր արձանագրությամբ նշեք ինֆորմացիայի ձեռքբերման և ձեր ստեղ Եթե չէ, դա օրենքի նորմ է։ Դա օրենք է, օրենք է։ Բողոքարկումն էլ է Դուք եք եկել այստեղ։ Դուք եք եկել այստեղ։ Դուք ինչ հիմքով եք եկել այստեղ։ Ազգային ժողովի Տեսաձայնագրության Դա ուղիղ արձակում չի եղել այդ ժամանակ։ Ում ահազանգով եք եկել։ Ահազանգով չենք եկել, ասում տեսաձայնագրությունը։ Հերթական ապօրինություն է, այսպես չի մնալու, հանգիստ եղեք։ Էպես արեք, որ վաղը ձեր գրածների համար պատասխան տաք։ Ոնց որ ժողովրդի հետ եք շփվում անօրինական, այնպես էլ Ոստիկանությունը ամբողջը օրինական է։ Ոստիկանությունը էս պայն անօրինական մուտք է գործել։ Անօրինական կարող եք անօրինականության համար բողոքարկել։ Ի սկզբանե արդեն անօրինական է քո մուտքը ստեղ։ Ժողովուրդ նիստը սկսել է, գիտեք, հա։